ուրեմն նախագահի կողմից գլխավոր դատախազ Տիկին Վարդապետյանին 2023 թվականի նոյեմբեր ամսին հաղորդում ա տրվել վերջին ժամանակներս համացանցում, մասնավորապես սոցիալական ցանցերում, առանձին օգտատերերի կողմից լայն տարածում ստացած Արցախի Հանրապետության պաշտոնատար անձանց կողմից արերերուրդ հանցագործություններ կատարելու մասին հրապարակումներ։ Արցախի Հանրապետության իշխանությունները շահագրգռված են պաշտոնատար անձանց կողմից կատարված հնարավոր չարաշահումները բացահայտելու եւ մեղավոր անձանց պատասխանատվություն ենթարկելու համար։ Հաշվի առնելով վերոնշյալ, խնդրում եմ այդ օգտատերերի եւ նմանատիպ այլ հրապարակումները ընդունել որպես հանցագործության մասին հաղորդում եւ դրանք քննություն առնել ՀՀ օրենսդրության սահմանված կարգով։ Փետր Սամվել Շահրամանյան հաղորդում է ներկայացրել։ Պրովոկացիայի կոչում ան։ Փետրվար ամսին, արդեն 24 թվականին հարուցվել է քրեական գործ եւ ինչ որ մեր քաղաքացիները պահանջում են, դա գտնվում է Հայաստանի Հանրապետության դատախազության տիրույթում։ Այսինքն նորից են ուզում հաղորդում ներկայացնի Շահրամանյանը։ Պահանջը որ